Ամերիաբանկը AMX Awards 2026-ում արժանացել է չորս մրցանակի՝ երեքը Հայաստանի ֆոնդային բորսայի և մեկը Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիայի կողմից։ Այս արդյունքի հետևում մեծ թիմ է և չդադարող աշխատանք։ Բոլորը մեզ համար շատ պարտավորեցնող և շատ պատվաբեր են և ներկայացնում են չորս տարբեր ուղղություններ։ Առաջինը լավագույնի կոչումն է կորպորատիվ արժեթղթերի շուկայում, որը արտացոլում է մեր հաջողությունները և որպես տեղաբաշխող, և նաև որպես երկրորդային շուկայում շուկա ստեղծող։ Նախորդ տարի մեր թիմը ընդհանուր, եթե ծավալային առումով ընդհանուր թիվը նշեմ, իրականացրել ենք շուրջ 100 միլիարդ դրամի արժեթղթերի տեղաբաշխում տարբեր թողարկողների համար, և երկրորդային շուկայում մենք նույնպես եղել ենք ամենաակտիվներից մեկը որպես շուկա ստեղծող։ Հատկանշական է, որ Ամերիաբանկը հաշվետու ժամանակահատվածում պարտքային կապիտալի շուկայում իրականացրել է 18 նախագիծ, այդ թվում կապիտալի շուկա առաջին անգամ մուտք գործող երեք ընկերության պարտատոմսերի տեղաբաշխում։ Մյուս մրցանակը լավագույն հաշվետու թողարկողի կոչումն է։ Եթե նախորդ մրցանակը ավելի շատ ներկայացնում էր մեր քանակական ցուցանիշներով առաջատար լինելը, այս մրցանակը ավելի շատ որպես հաշվետու թողարկող մեր արդեն կատարած աշխատանքի որակական գնահատականն է ավելի շատ ցույց տալիս։ Մասնագետը նշում է, Ամերիաբանկի կողմից 2025 թվականին թողարկված պարտատոմսերի ընդհանուր ծավալը կազմել է 63,5 միլիարդ դրամ։ Եվս մեկ մրցանակ Ամերիաբանկը ստացել է՝ ճանաչվելով բորսայի լավագույն անդամ ենթակառուցվածքների հետ ինտեգրման ոլորտում։ 2025 թվականին Ամերիաբանկը դարձել է Հայաստանի առաջին բանկը, որն իր ներդրումային հաճախորդներին հնարավորություն է ընձեռել My Ameria հավելվածի My Invest հարթակի միջոցով ուղիղ հասանելիություն ունենալ Հայաստանի ֆոնդային բորսայի առևտրային համակարգին։ Հաճախորդները ամեն օր բորսայի աշխատանքային ժամերին կարողանում են իրական ռեժիմում գործարքներ անել հայկական շուկայում։ Անցյալ տարվա ինտեգրացիայից հետո կորպորատիվ պարտատոմսերի շուկայում, որը այսօր բորսայի ամենաակտիվ հարթակներից մեկն է, մեր հաճախորդների գործարքների մասնաբաժինը հասավ շուրջ 80%-ի, իսկ գործարքների քանակները աճեցին տարին տարվա վրա առաջին եռամսյակում ավելի քան 150%-ով։ Մրցանակներից չորրորդն էլ բանկը ստացել է դեպոզիտարիայի կողմից, որպես դեպոզիտար համակարգի լավագույն հաշվի օպերատոր։ Այս մրցանակները առաջին հերթին իհարկե շատ պատվաբեր են, բայց նաև շատ պարտավորեցնող են, որովհետև մենք, լինելով այս պահին առաջատարը և ստանալով լավագույնի կոչումները, միայն փորձում ենք էլ ավելի բարելավել մեր ծառայությունների ցանկ, այսինքն ոչ միայն ձգտել լինել և մնալ առաջինը քանակի և ծավալի առումով, այլև լինել այդ որակական չափանիշների կրողը, որին կձգտեն հետևել նաև շուկայի մյուս մասնակիցները։ AMX-ի ամենամյա մրցանակաբաշխության շրջանակում Հայաստանի ֆոնդային բորսան և Կենտրոնական դեպոզիտարիան մրցանակներ են շնորհում կապիտալի շուկայի ակտիվ մասնակիցներին, արժևորելով նրանց նշանակալի ներդրումն ու ձեռքբերումները։ Գայանե Գաբոյան, Հովհաննես Մկրտչյան, Արմենպրես։